անկախության խորհուրդը շատ խորն է, իրական անկախության մասին են խոսքը, եթե անկախության մասին ենք խոսում, ինձ համար անկախությունը դա մեծ սրբություն է, ազատությունը դա արծվի թև է անկախությունը։ Անկախությունը ծնողի պես մի բան է, պետք է սիրենք, փայփայենք, ընդամենը դա է։ Բայց ես ասեմ մի բան, որ կկա մի օր, որ հայը կհամախմբվի և կլինի իրաք անկախ պետություն։ Մեր անկախությունը առաջի անկախությունն է ինձ համար, անկախություն առաջի անկախության իրավահաջորդն եմ ես պահանջում։ Այսօր ոմանք եթե շփոթել են առաջի հանրապետության քարտեզը կամ Տիգրան Մեծի քարտեզով, ապա ես ասեմ իրանց խորհուրդ կտամ, որ Հայաստանը ավելի հին եղեք, քան իրենց եղբայր Ադրբեջանը, դա է իրականությունը։ Իսկ անկախությունը որպես սիմվոլ և անկախությունը որպես նշան, որպես տոն, այո, շատ թանկ է։ Այս անկախության համար այսօր իզուրջը, որ Եռաբլուրում ենք հարցազրույց տալիս, հազարավոր տղաներ նահատակներ են դարձել, սրբացել են, որպեսզի մենք կարանանք այս հողի համար կռիվ տանք։ Ժամանակին մեկն ասել է. «Ատորի համար կռիվ մեկ տվեք, հողի համար կռիվ տվեք, որ ատորը դնելու տեղ ունենաք»։ Իսկ մենք ատորի համար կռիվ տվեցինք, ցավոք սրտից 30 տարի ունեցանք այն, ինչ ունենք։ 44-օրյա պատերազմից հետո հիմա հայ ճամպա հասարակական կազմակերպությունով նաև գնում ենք մարզումների, ենք անցկացնում պալիկոններ, փորձը ցույց տվեց, որ ավելի շատ երիտասարդներ են, աղջիկները հատկապես ոգևորված գալիս են և մարզումներին ակտիվ մասնակցում են։ Ես վստահ եմ, որ մենք լինենք իրական անկախ, ցանկացած պայի կգաղթենք։ Բայց այս պային էլ ասեմ, վաղը պատերազմ լինի, էլի կռվող է, կռվելու է, խրամատ լսվող է, խրամատ լսվելու է։ Բայց մի բան կա, այո, վաղը պատրաստ են, մեր ազգը պատրաստ է միշտ, միշտ էլ պատրաստ է եղել, չի եղել մի վաղ պատրաստ չեղնի։ Խես պատերազմին պատրաստ չէ, թող մի ազգ ասե, մի տուն ասե, որ իր ազգուտակից մեկը չի մասնակցել։ Պատրաստ եղել են, զինվորը պատրաստ լինելը շատ քիչ բան է, երբ որ պետությունը պատրաստ չէ։ Զինվորի պատրաստականությունը պետության պատրաստականության հետ մեծ կապ ունի։ Արևելյան Հայաստանի կառավարությունը ասում է, որ Գորիս Կապան ճանապարհի որոշ գյուղեր դա ադրբեջանական են, դրանով ասում են, որ մենք օկուպանտ ենք եղել երկար տարիներ, որը սխալվում են էլի նորից, էլի պետք է իրանց հիշեցնեմ, որ գնան մի հատ քարտեզներ ու պատմություն կարդան։ Իսկ Արցախը, երբ որ Ադրբեջանը տարածքները օկուպացրեց այս պայի դրությամբ, ինչու՞ չէ, նաև զրկում է բոլոր ճանապարհների ջրի, հատկապես խնդիր կա Ստեփանակերտում, լույսի խնդիր կա Զաբուխ գյուղում, ամենօրվա լույսի խնդիր կա այս տեղակեմ, օր-օրի հային հիաստապվեց մեն, որ դատարկեն գյուղ առ գյուղ։ Ադրբեջանցին իր ծրագիրն արեց, որ իրանք 30-40 100 տարի պատրաստվան, իսկ մենք այդ տարիների ընթացքում ոչ մի բան չարեցինք, ոչ մի բան։ Հայը թուրքի կողքին ու այսքան ստրուգուած վիճակում ո՞նց կապահով լինի։ Երբեք չհավատակ, մենք պետք է սովի գնայինք ու զենք կառնենք, երբեք չհավատակ, որ հայը թուրքի կողքին կարա լավ լինի։ Հայն ու թուրքը ադրբեջանցին կարան իրար հետ լավ լինեն, կոմունիկացիոն ճանապարհները բացվի, առևտրային ճանապարհները բացվի, հաջորդ օրը թուրքերը գալու են ամենանդիշ տեղերը փողով գնեն, երկրորդ օրը Հայաստան Թուրքիա է դառնալու։ Քանի մենք ապրում ենք, ժողովուրդ ջան, պետք է մենք զենք բռնենք։ Իսրայելի օրինակը ձեզ, Իսրայելը 450,000 մնաց, բայց ապրավ, զենք ստեղծեց, արարեց, իրա բոլոր ինչ թշնամիներ չկան, արաբները բոլորը թշնամիներ էին, բայց զենք ստեղծեց։ Իսկ ի՞նչն է խանգարում Վիկտոր Համբարձումյան ծնող ազգին զենք չստեղծեն։ Ես վստահ եմ, որ մենք ծարտ ընկելու ենք մի երկրում, մենք լավ ժողովուրդ ունենք, մենք գիտակներ ունենք, թաքնված տաղանդներ ունենք, աշխարհը հային ճանաչում է Շարլ Ազնավուրով, աշխարհը հային ճանաչում է Վիկտոր Համբարձումյաններով, ինչի՞ պիտի մենք այսօր մեզ ճանաչեն որպես այսպես պետություն։ Արիական ցեղի պետությունը նժդե ծնող ազգը ծնգի իշնի, մենակ այս պատերազմով չէ մեր պարտությունը։ Եթե հեսա համարեմ ենք խոշոր պարտություն, չսխալվում ենք, որովհետև մենք ավելի խոշոր պարտություններ ենք տեսել։ Մեր խոշոր պարտություններից մեկն էլ եղել է իբրև չագերտավոր մեծ հայրենական պատերազմը, որ 600,000 մասնակցեցին, 300,000 տարան սպանեցին։ Շնորհակալություն ցեզ։